Խելոք ազգերը օգտվում են, օգտվում են դուրս գալի, հիմար ազգերը ամրիչ գործնում են, երբ որ ասում են, ոնց ենք բնորոշում խելոք եւ հիմար ազգեր, էլեմենտար բնութագրում կա, չի կարող ասել դժգոհ ու դժբախտ շուշի, չի կարող ասել այս լուր, այս լուր, չգիտեմ ինչ, նա չի կարող դա ասել, նա կարող է հազար թաքուն ստորագրել, նա կարող է, գիտեք ինչ, նույնիսկ դա ինչ-որ բաներ տալ, բայց դա չի կարող հայտարարել, որ Արցախը Ադրբեջանի մասին է, վերջ։ Ղարաբաղ, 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 այս ազգը ապրում է հանուն գաղափարի, այս ազգը ունի պոտենցիալ, եկեք հենց մի հատ գոնե չխանգարենք։ Բարի երեկո, Մեծահաբի եթերում Մեծարենանը, ես Արտուր Հայրապետյանը, այսօր զրուցելու եմ քաղաքագետ Անուշ Սեդրակյանի հետ, բարի երեկո։ Բարեկո։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Հրավիրելու համար։ Տիկին Սեդրակյան, խոսենք տարածաշրջանում ինչ է կատարվում, հա։ Ոնց ասեմ, եթե ուղիղ ասեմ, թե ինչ է կատարվում, դա շատ անքաղաքակիրթ կհնչի եւ եթերում Պաղեստինա իսրայելական հակամարտություն։ Իրականում ասեմ ձեզ, որ Պաղեստինյան իրան այդ իսրայելական հակամարտությունը սպասելի հակամարտություն է, որտեղ կա ռեգիոնալ տրամաբանություն։ Եթե մի սառեցված կոնֆլիկտ ապա սառեցվում, ավտոմատ դրան հաջորդում է ռեգիոնալ մյուս կոնֆլիկտները։ Ես դեռ մի գաղափար ունեմ, ինձ թվում է, որ ամասն չի մնա դրանից նաև սիրիական սեգմենտը, ու չգիտեմ թե ինչ ձևով նա կմտնի այս աղմուկի մեջ, բայց գեոպոլիտիկա այս տեկտոնիկ տեղաշարժերի մեջ խելոք ազգերը օգտվում են, օգտվում են դուրս գալի, հիմար ազգերը ամեն ինչ կորցնում են, երբ որ ասում են, ոնց ենք բնորոշում խելոք եւ հիմար ազգեր, էլեմենտար բնութագրում կա, խելացի ազգը նա է, ով կարող է իր համար ընտրել պետականորեն շահավետ քաղաքական էլիտը։ Եթե դու ընտրում ես այն էլիտան, որը քեզ կործանում է, դու հիմար ազգ ես, իսկ փաստորեն հայերը դա հետևողական արել են իրենց ողջ կյանքի ընթացքում։ Հիմա ինչ է սպասում մեզ այն դեպքում, որ մեր գլխավոր բանակցողը դեռ Նիկոլն է։ Դեռ շատ օպտիմիստական հնչեց, իմ մոտ արդեն այնպիսի տպավորություն է, որ մինչև Հայաստանի հարաբերության տրողումը, չէ, Հուրհավիթյան բանը, ինձ թվում է, որ Նիկոլը կգնա ավելի ուշ, քան Հայաստանի Հանրապետությունը, չեմ ուզում, հիմա էլ բոլորը կասեն, բերանը բաց, շպտում է, հիշեք լեք Թեմուրի մի հատ ասացված կա, երբ որ դու ամեն ինչ կորցնում ես, դու արդեն սկսում ես ծիծաղել, որտեղ անհուսությունը ծիծաղով արտահայտվում ամենաբարձրը, դու այլևս լացելու բան չունես, ափսոսելու բան չունես, մանավանդ Արցախի կորստից հետո, ինչ է մեզ սպասվում, ես կրկնում եմ, որ ոչ մի դեպքում ուզում է 1000 պայմանագիր կնքվի, ուզում է 1000 խաղաղություն մուրանք, ուզում է գնանք առանց Ալիևի պայմանագիր ստորագրենք մի միլիոն անգամ, ուզում է մի անգամ էլ առանց Էրդողանի երկու պայմանագիր էլ ընդեղ ստորագրենք, միևնույն է, երբ որ կա գեոպոլիտիկ նպաստավոր սիտուացիա, իսկ մենք չենք կարող, չէ, չհասկանալ, որ հիմա Ռուսաստանի բացարձակ բաց խաղաքարտերի դեպքում, ես հասկանում եմ, որ մարդիկ կան, եւ դու էլ Արտուր ջան դրած թվում ես, որ ռուսական ֆակտորի հանդեպ ունես պոզիտիվ վերաբերում, բայց նույնիսկ ամենապոզիտիվ մարդը չի կարող չտեսնել, թե ինչ է կատարվում, Ռուսաստանը երկար ժամանակ հայերի դեմ կատարում էր իրոք դավադրական գործողություն, բայց այդ ժամանակ նա քարտերը, խաղաքարտերը բաց չէր խաղում, այդ ժամանակ Ռուսաստանի մոտ կար ուրիշ նկատառում, ռուսները ուզում էին իրենց սև գործնանել, բայց հայերին եւ արցախցիներին պահել պրոռուսական դաշտում, եւ դա նրանց հաջողվում էր, հիշենք Դավիթ Բաբայանին, հիշենք Արայիկ Հարությունյանին, հիշենք բան Արամ Սարգսյանին, այն բանի, ոչ թե Զավենիչին, այլ մյուսին, բոլոր այդ մարդկանց, որոնք ավելի շատ էին պահպանում Ռուսաստանի շահերը, քան Հայաստանի, եւ այդ բոլոր մարդիկ
հասկանալով, որ կատարվում է իրենց շուրջը ինչ-որ մի բան, որ գոնե անորոշ էր, որտեղ ռուսները դա պահում էին անորոշ, դրա հիանալի իլյուստրացիան արեց Նաիրի Հոխիկյանը, երբ որ ասաց, ինչպիսի բաներ էին ինձ խոստանում, բոլորը միանգամից դա բան արեցին, թարգմանեցին, թե Նաիրի Հոխիկյանի խոստացել են վարչապետ, Քավլիցի, կարող է, բայց չեմ կարծում, ուղղակի ռուսները խոստանում էին Նաիրի Հոխիկյանի, որ Արցախը կանգնում լինի, կլինի ռուսական տիրապետության տակ, նույնիսկ խոսքեր էին գնում, որ Արցախցիներին ասել էին ձեզ ռուսական անձնագրեր կբաժանենք, պարզա չէ, որ դա մեծ խաբեություն էր և բացահայտ խաբեություն, բայց ինչի համար է ղեկավար կազմը, որ դու ոչ միայն չմասնակցես դավաճանության, ինչին մենք ականատես ենք լինում, այլ կարողանաս խաբեությունը զգալ, խաբեությունը որ սարի և չմասնակցել, որովհետև եթե դու քաղաքական կառավարում ես անում, կներեք էլի, ոնց որ խիրուրգը գնա, մտնի ծանր, բայց ապրելու ենթակա հիվանդի մոտ, և ասի գիտեք ինչ շփոթվեցի, բան իրականում սիրտն էր ստամոքսը վիրահատեցին, մենք ինչ կանենք այդ քիրուրգին, հիմա եթե անգամ խոսքը չի գնում պլանավորված դավաճանության մասին, չնայած ես ունեմ որոշակի նկատառումներ կկիսեմ, որ այնուամենայնիվ դա պլանային գործընթաց էր, մենք հասկանում ենք, որ գոնե գործում ենք լիակատար կոմպետենտության բացակայության դեմ, որը իշխանության դեպքում նույնպես քրեորեն պատժելի հանցանք է։ Ի վերջո խեղճ պետենը, որը գնաց նացիստների այդ համագործակցության, ինչ եմ ասում խեղճ, որտեղ այդ մարդը ուներ բացահայտ նկատառումներ, ասում էր Փարիզը պահպանել եմ, չեմ թողել, որ ռմբակոծեն, զոհերը կրկնակի քիչ են եղել Եռակի, օգտակար ինչ-որ բան, բայց չէ, այդ մարդուն պատերազմից հետո դատեցին և ցմա բանտարկության, սկզբում մահապատժի, հետո ցմա բանտարկության։ Եվ որ այդ մարդուն չի կարելի մեղադրել դավաճանության մեջ, կարելի է մեղադրել ուղղակի ոչ կոմպետենտ կառավարման մեջ։ Իսկ այս պարագայում, երբ որ մենք արդեն տեսնում ենք, որ Պուտինը սկսել է խաղալ բաց քարտերով, նա երկու հայտարարություն արեց, առաջինը, որ ոչ մի վատ զգացում չունի ներկայիս իշխանության և կոնկրետ Փաշինյանի վերաբերյալ, որովհետև նա բաց տեքստով ասեց, որ դե տեսնում եք, շատ սխալ ասել, որ նրան ինչ-որ մեկը դրել է, արդեն մենք հասկանում ենք, նաև ասեց, որ մենք ինչ անենք, արդեն ձեր երկրի ղեկավարը Ադրբեջանի կազմումը ճանաչել Արցախը, բայց դեպքում ինչի Ուկրաինայից Ռուսաստանը չի վերադառնում և հարցերը չի լուծում խաղաղության, որտեղ ինչ գործ ունես դու Ուկրաինայի հետ, այդ ոնց եղավ, որ Հայաստանի հետ միանգամից բոլոր գործերը թոթափեցիր, երբ որ մի տարի առաջ ասում էր, «Я писал это мировое соглашение», այսինքն դու էր չէ գրում այդ խաղաղության օրակարգը, Լավրովի պլանը, այդ ոնց եղավ, որ մի տարում ձեռքերդ լվացիր, ուրեմն կա մի հատ խոշոր դավադրություն, ռուս-թուրքական դավադրություն, տակից էլ դուրս է գալի արդեն տեղական դավադրության ծիները, և այդ բոլոր իրար հետ գալիս միահյուսվում են, ինչու եմ ես կարծում, որ դա մտածված է, բացատրեմ, նայք քաղաքական գործիչը ամեն մեկը, մանավանդ այնպիսի վիզուալ բան քաղաքական գործիչ, ինչպիսի Նիկոլ Փաշինյանն է, շագրգռված է, որ իր ռեյտինգը բարձր լի։ Շահագրգռված էր, որ պահի բանը հայերի համակրանքը։ Հիմա Պուտինը խաղում է բաց խաղակակրտերով և ասում է, որ խաղապահները պետք դուրս գան, որ Նիկոլ Փաշինյանը այսպես ասած շատ լավ մարդ է, մենք ոչ բնավ նրա վրա ճղայնացած չենք և ես վստահ եմ, որ դա այդպես է, փշրում անդիմության միֆը, որ եթե գան լավ պրոռուսական իշխանություններ, Պուտինը շատ ավելի լավ կտրամադրվի, մենք հասկանում ենք, որ դա այդպես չի, մենք հասկանում ենք, որ Ռուսաստանի բաց քարտերը նշանակում է մի բան, Հայաստանը այլևս ռուսական գոտում չի, Պուտինը այլևս չի ուզում այնտեղ պահել բարեկամաբար տրամադրված մեծամասնություն և բարեկամաբար տրամադրված քաղաքական էլիտա։ Դրա վկայումն էին և միտինգների ցրումը, չէ, այդպես ակնթարթորեն միանգամից քշադուլը, այդ բոլոր ծիծաղելի բաները, երբ որ մարդկային այդ էներգետիկան փոշիացվեց հատուկ և առաջին անգամը չէ, հիշում եք են ազգային ժողովի դիմաց, որ մարդիկ կանգնեցին և Կարին Տոնոյանը, Նաիրին, բանը, Իշխան Սաղաթելյանը և այլոք գեղեցիկ ձևով փոշիացրին այդ ռեսուրսը, ինչի, որովհետև դուք հասկանում եք, որ դու ունես բանը մարիոնետներ խաղացնող մի ձեռք, հա, բանը, նա որ մարիոնետին երբ ուզում է, որ ժամանակին ուզում է, որ ուղղությամբ ուզում է, տանում է, բայց կա նաև մի բան,
Եվոր այսպես կոչված կուկլավոդը հոգնում է մարիոնոտներ բանասնելուց եւ երկուսին են շպրտում։ Այսինքն ստացվում է, որ Նիկոլը այսպես ձեռնտու տարբերակ է։ Ոչ թե ձեռնտու տարբերակ է, անգին տարբերակ է։ Գիտեք, ինչ ձեռնտու տարբերակ կարող է լինել Սերժ Սարգսյանը, որը ռուսական գծին հակառակ չէր գնում, գոնե առ երևույթ եւ հիմնականում, բայց տեկտոնական կրիտիկական, վիճակագրորեն սարսափելի փոփոխություններ անելու համար նա միակ հնարավոր տարբերակն է, որովհետև ուրիշ ոչ մեկը չէր կարող այդպիսի ոնց ասեմ, պրոցես տանել եւ ասում եմ, հիմա ապացուցեմ, որ դա այդպես է։ Նայեք, մարդը, որ Մանավանդ Փաշինյանն իմ մարդը, որ հուզում է ժողովրդի սերը, գնահատանքը եւ այլեւան, նա արդեն չէ։ Այո, նու արդեն հիմա չգիտեմ, բայց այդ մարդը չի կարող ասել դժգոհ եւ դժբախտ Շուշի։ Չի կարող ասել Էվազ լուր, Էվազ լուր, չգիտեմ ինչ։ Նա չի կարող դա ասել, նա կարող է 1000 թաքուն ստորագրել, նա կարող է, գիտեք ինչ, նույնիսկ դա ինչ որ բաներ տալ, բայց նա չի կարող հայտարարել, որ Արցախը Ադրբեջանի մաս է եւ վերջ։ Գիտեք ինչի, որովհետեւ այդպիսի միշտ բոլոր քաղաքական գործիչները ունեն հայտարարություններ, դրսի համար եւ ներսի համար։ Այսինքն եթե նա ինչ որ մի ժողովում դա հայտարարել, ինչպես Պուտինը հայտարարում է, չէ՞, դրսում որ ինքը ամենամեծ ՆԱՏՕ-ի ջատագովն է, ժամանակին կային այդ, հետո գալիս է ներսում ուրիշ բաներ ասում։ Կա դրսի եւ ներսի աուդիտորիան։ Երբ որ այդ բարերը նա արտասանում է ներսի աուդիտորիայի համար, երբ որ նա Մակի Արարատ Միրզոյանի ելույթից առաջ այս տարհանումից առաջ, այս սարսափելի տեղահանությունից առաջ հայտարարում է, որ Արցախի քաղաքացիական բնակչությանը վտանգ չի սպառնում, մենք տեսնում ենք, որ դա կարող է լինել այդ ֆրազները դա ցուցմունքի նման մի բան է, դա խփում է նրա քաղաքական ռեյտինգի եւ պահվածքին։ Այդ դեպքում մենք պետք է հասկանանք, որ նա իր կամքով չի այդ բաներ ասում, նա կատարում է ինչ որ մեկի ուղիղ հրաման։ Այնապես դրան ուրիշ բացատրություն չկա, չկա դրան ուրիշ բացատրություն։ Տեսեք Իսրայելում, մենք Իսրայելից սկսեցինք, մահացել են մարդիկ, ընդ որում երկ կողմ են մահացել, ինչո՞ւ բացված միջազգային մամուլը, Իսրայելի զոհերով, Իսրայելի վանդակներով, Իսրայելի կոշմարներով, մենք անընդհատ տեսնում ենք, որ Իսրայելը, որ իհարկե Պաղստինից մի 100 անգամ ավելի զինված, ավելի կազմակերպված, ավելի ուժեղ է, Իսրայելը կարողանում է նաև ստեղծել համակրանքի նարատիվ։ Ինչ նարատիվ ենք մենք ստեղծում աշխարում։ Դե այսքան ժամանակ, նայեք ինչա աշխարում, ինչպես է անցալում։ Այսքան ժամանակ Արցախի հարցը ռուսները պահում էին, ռուսները։ Հիմա ռուսները որոշեցին տալ, դե իշխանություններն էլ համաձայնվեցին, որ Արցախը Ադրբեջանի մաս է, դե ժողովուրդն էլ ընդունեց, որ Արցախը Ադրբեջան, կոնֆլիկտը համանում է միջազգային հանրությունը լուծված։ Ես դեռևս քանի տարի առաջ բոլոր այդ ժողովների եւ ֆորումների, որ գնում էին միասին համատեղ անվտանգության ֆորումին Լատվիայում, Լիտվայում կներեք, Ֆինլանդիայում այդպիսի մի հատ քաղաքացիական նախաձեռնություն կար, միշտ մի բան էի ասում. Ինչու չեք տարանջատում, ինչու չեք տարանջատում Արցախը եւ Ղրիմը, ինչու չեք տարանջատում Արցախը եւ մնացած բոլոր սովետական կոնֆլիկտները, բանի ռուսական կոնֆլիկտները, որտեղ Արցախը միակ բանն է։ Արտուր ջան, դուք չեք հիշի, իսկ ես հիշում եմ, որ Արցախի համար, երբ որ մենք կանգնել ենք, ռուսները եւ պարեկային ժամ մցրեցին Հայաստան, պարետային ժամ մցրեցին Հայաստանում եւ տանկերով մտան, տանկերը կանգնած էին Երևանի կենտրոնում Արցախյան շարժման ժամանակ, ամեն ինչ արվեց, ուղղակի սովետական միության փլուզումը նպաստեց դրան, որ բա, բայց դա սովետական կոնֆլիկտ էր, դա ռուսական կոնֆլիկտ չէր, ավելին ասեմ, դա հակասովետական կոնֆլիկտներ, որտեղ այն ժամանակ BBC-ն ասում էր Little Armenia is shaking the Russian Empire, the Soviet Empire. Այսինքն որ մենք ցնցում ենք ողջ սովետական իմպերիա։ Հո ես այնպես չեմ ասում, դա կարելի է Google-ել եւ գտնել, որովե այդպիսի խնդիր չկա ինֆորմացիան հավաստի ապացուցելու։ Եվ երբ որ դու ցնցում ես իմպերիան, դու առաջացնում ես համակրանք, եւ դրա համար ուշադիր եք, իսկ ես ուշադիր էի, այդ 44 օրյայի ընթացքում բոլոր միջազգային կառուցմակերպությունները, USAID-ն, որոնք գիտեք բանը,
Amnesty International, ընդ որում ոչ միայն մեր օֆիսները, այլև հարակից, բոլորը անխտիր, կարծես մի հրահանգով, անցան Արցախի Լեռնային Ղարաբաղի փոխարեն։ Բոլորը օգտագործում էին Արցախ տերմինը, դա ինչ էր նշանակում, որ մենք ունեինք միջազգային հանրությունից կարպլաշ, բոլոր ասում են ինչ արեց, ինչ արեց, ինչ պիտի անել, բանը, մեր իշխանությունը հանձնեց այդ կոնֆլիկտի ղեկավարումը, վարումը, ընթացքը ռուսներին, ես չգիտեմ ինչ նպատակով, եթե նրանք արևմտամետ են, օրենքով նրանք թե չպիտի անեն։ Էլ Տրամպը ասաց, եկեք բերենք միջազգային խաղապահ, էլ Բոլտոնը զենք առաջարկեց, էլ Իսրայելը զենք առաջարկեց, ձայն բարբարո անապատի։ Հիմա ինձ իմ ռուսա, այսպես ասած, այլ ճամբարի ընկերները ուզում են համոզել, որ Նիկոլ Փաշինյանը ռուսներին դեմ գնաց, դրա համար ես ամեն է եղավ։ Դա ինձ ուղղակի բանը ապշեցնում է այն առումով, որ չի կարելի պատմական փաստերին այդքան դեմ գնալ։ Չէ՞ որ ժամանակագրությունը ի՞նչ առաջ է։ Հիմա անցնենք Գրանադայի ստորագրման, Նիկոլ Փաշինյանի ի՞նչ է ստորագրել վերջի վերջում, մանավանդ անգլավների։ Դուք գիտեք, որ ի՞նչ է ստորագրել։ Արտուր ջան, դուք գիտեք մի որևէ թուղթ, որ ինքը ստորագրել է, որում դա մեր տերիտորիաներն են, դա մեր ճակատագիրն է, դա մեր հետագա ապրելու տարբերակն է, որից մենք տեղյակ չենք։ Բայց այս դեպքը մի ձևի այսպես բան էր, մութ էր, որովհետև հակառակ կողմը ներկա չէր։ Բայց որ դեպքը մութ չի, այն մեկը այն նոյեմբերի 9-ը մութ չի։ Հիշում եք, որ նոյեմբերի 9-ի ժամանակ, նոյեմբերի 9-ից հետո սկսեցին ինֆորմացիոն արտահոսքեր, որ սոտքն են տալու, որ բան անելու, որ սև լիճն են տալու, եւ այդ նյութերը շատ խելքի մոտ են, որտեղ պարզ է, չէ՞, որ աշխարհագրորենն էլ ձեռա տալիս այդ բարձունքների եւ ռեսուրսների վրա նստելը, նաեւ տնտեսապես էլ ձեռնտու, Ադրբեջանը ամեն ինչ անում է իշա իր պետության։ Եվ այդ նյութերով ես սկսեցի կիսվել անձամ Facebook-ում, զգուշացնելով, որ պետք է ինչ-որ ձևով դեմ նառնել։ Ինչ կատարվեց։ Իշխանության ֆեյք մարշալները, այսպես կոչված չակերտավոր արևմտամետ քաղաքացիական հասարակությունը, նրանք ոչ արևմտամետ են, ոչ քաղաքացի են, ոչ էլ հասարակություն են, նրանք հատուկ էկզեմպլյարներն են, որոնք հետո պատմությունը նշելու է իբրև բան է։ Գիտեք ես դրանց ինչ եմ ասում, չինական Գեբելսն է։ Ուսուցիչ չինական որակի Գեբելսն է, թե Գեբելս իսկապես որակյալ պրոպագանդիստ էր, իսկ սա չինական Գեբելսների հանրույթ է։ Եվ նրանք սկսեցին, ինչպես չէ կապաչում, ոչինչ չի հանձնվելու, Լաչինի ճանապարհը երբեք չի փակվելու, եւ այլ եւ այլն։ Եվ դա այնպեսի, բայց դա ոչ թե դիսկուսիա էր, դա բազմաթիվ ֆեյքերի սեռական բառապաշարով հայհոյանքներն էին, դա բանը մահացած ծնողների կոնկրետ իմ անվանարկումներ, դա այնպեսի հոգեբանական բաներ, գրոհ էր, որ Արցախի կորստից հետո շատ դժվար էր, մանավանդ, կրկնում եմ, մանավանդ, որ մութ ամեն ինչ, ու դու հույսով ես, ասում ես, կարող է, քանի որ իրենք ավելի, ասում են Աստծուն, դե տվյալ դեպքում ոչ այնքան Աստծուն, որքան հակառակ Բևեռին մոտ են, կարող է, էլ իսկապես կարող է, լռեմ, թող այդ չլինի, թող ես սուտ դուրս գամ, թող ես լինեմ ամենավատը, բայց թող դա սուտ լինի, թող չհայաթափվի Արցախը, թող այդ ճանապարհը չփակվի, արդյունքում ի՞նչ ունեցա։ Հիմա անկլավների հարցն է։ Հիմա անկլավների հարցն է։ Այն դեպքում, որ 30 տարի անկլավների հարց չի քննարկվել։ Այո, չինական Գեբելսները եւ Գեբելսուհիները, որտեղ այնտեղ կան նաեւ Գեբելսուհիները, տեսնու՞մ ինչ առաջ են գնացել կանանց իրավունքների հարցում։ Այնտեղ միայն տղամարդիկ են զբաղվում այդպիսի պրոպագանդայով։ Մեր մոտ նաեւ արդեն տիկնայք կան, այնպես բան մի քիչ հետաքրքիր։ Եթե անկլավները տվեց, ի՞նչ է լինելու։ Եթե անկլավները աշխարհագրորեն նայեք, Սյունիքը կտրվում է, դառնում է խոցելի բացարձակ եւ արդեն բան, մենք դառնում ենք այսպես պրիցելի տակ ամեն կողմից, բնակեցվելու են այդ տարածքը։ Դե ի՞նչ պետք է անեն։ Դուք չեք տեսնում, որ արդեն Շուշին դժբախտ ու դժգույն հայտարարվել է մուսուլմանական դաշնության մայրաքաղաք։ Չէ՞ որ մենք արդեն ունենք երկու քաղաքակրթությունների պայքար, ինձ որ հարցնում են դու ինչ ես, այս պայքարում Իսրայելի կողմից։ Ժողովուրդ, աշխարհում գնում է լուրջ պայքար։ Հիմա այս ամբողջ տեղաշարժերը մի կոնտեքստի մեջ են։ Քաղաքակրթական պայքարը, իրար դեմ պայքարում են, այսպես ասած, քոչվորությունը եւ նստակյացությունը, իսկ ավելի ճիշտ մոդեռնը եւ բանը, այն ռևանշիզմը մոդեռնիտը։ Մենք երկու պայքար ունենք։ Եվ տեսեք, ինչի Ադրբեջանի այդ հաջողությունները ինչով են պայմանավորված, որ Ադրբեջանը դրսևորելով խայտառակ կոռուպցիան վարքագից,
բնակիչների ճնշում, իր սեփական ժուռնալիստների, բանի, իբրև իրանք արցախցիների անվտանգությունը ապահովեն, այլ թող իրանք քաղաքացիների անվտանգությունը ապահովեն։ Բայց միևնույն է, նա տեղավորվում է մոդեռնի գծի մեջ, եւ եվրոպացիների հետ ինչքան խոսել եմ, եւ ամերիկացիների հետ ինչքան խոսել եմ, բոլորը մի բան են շեշտադրում, որ Ադրբեջանը իբրև ազգ, ինձ համար տհաճ այդ բանը արտասանում, իբրև պետականություն ունի մեծ պոտենցիալ, ինչու՞, որտեղ իրենք ուրվագծել են իրենց համար պետության զարգացման ուղղանիշները, իսկ դա գիտեք, աշխարհում ամենագնահատելի բանն է, որտեղ այն ժամանակ մենք մեր պայքարով, այդ գիտեք ոնց որ հարսնատես լինես, էլի, ոնց որ դուրս գաս միջազգային համրության, իսկ այնտեղ հասկանում եք, չէ, ինչ ուղեղներ կան, քննախույս աչքի առաջ, եւ քեզ նայում են, տեսնում են, ոնց որ ինչպիսի հայր ես, ինչպես ես սպահում քո ընտանիքը, ինչպիսի այր ես, ինչպես ես սպահում քո պետությունը, ինչպիսին է քո պետության հասարակության պրիորիտետը։ Նայեցին այն ժամանակ, ասին, այ մարդ, այս մարդիկ բան են, դժբախտ են, երկրաշարժը խփել է, եկեք չմոռանանք, երկրաշարժը խփել է, պարետային ժամը կանգնացրել են, տանկերը կանգնացրել են, սոված, բլոկադայի մեջ չէ, Ղարաբաղ, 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 այս ազգը ապրում է հանուն գաղափարի, այս ազգը ունի պոտենցիալ, եկեք հլը մի հատ գոնե չխանգարենք, եւ դա իսկապես այդպես է։ Հիմա ինչ են իրենք տեսնում, որ իբր թե ազգը հայտարարել է ժողովրդավարություն, այդ ժողովրդավարությունը ես չգիտեմ ինչում է կայանում, երբ որ քաղաքական բանտարկյալները հիմա արդեն մյուս գծի վրա են բազմապատկվում, պետությունը իր տեղահանված քաղաքացիներին, ես ձեզ մի հարց տամ, եթե պետությունը պլյուս դրսի օգնությունը տեղահանված քաղաքացիներին ժամանակին եւ ճիշտ օգնություն ցույց տա, մենք կունենայինք արդյոք այս պատկերը, երբ որ 100 հոգի հավաքում են, հավաքում են, հավաքում են, հավաքում են, ընդ որում գիտեք ինչ, գողանում են, բան ասում, գիտեք ինչ, խնդրում եմ այս ազգին մինուս սեմացրեք, որովհետև այս սովի պայմաններում ոչ մեկը չի գողանա մի պարկ մակարոն, իսկ ես տեսնում եմ, որ բանը կամ ներքնակ ինչ որ լավ էլի, այդ բանը հիմնականում այդ օգնությունը իրային է, թիրախային է, ասենք, Արտուր ջան, նայ, ընդունենք, դու աշխարհի ամենավատ մարդն ես, դու ավելորդ ներքնակը կքաշես քո տուն, դա անհնար է, չէ՞ բան։ Եվ այդքանով հանդերձ այդ մարդիկ էլի տարհանված են, դահլիճներում լցված են, խեղճ ու կրակը, դա ասում դու ինչ ուզում ես արա, կողքից նայում են, չէ՞, դու ով ես, ով ես դու, ոչ բանակն ես զորացնում, ընդհակառակը բանակը ապամոնտաժում ես, ոչ քո սահմանների մասին ես հոգում, բայց դրա փոխարեն Մերսեդես ես առնում, դրա փոխարեն ամառանոց ես կառուցում, ուժային կառուցներ, այո, եւ միևնույն ժամանակ խոսում է ժողովրդավարության մասին, ասենք խափեցիր մի քանի, այնպես են, չեմ ուզում այդ բառը արտասանել, պլեբեյների ասենք մի հավաքին, որ շատ լավ է, որ հիմա Ռոբերտ Քոչարյանը չի ուտում, ես գիտեք ոնց է, դա Բեզմենովը մի հատ լեկցիա ունի շատ լավ, կուզենայի, որ անպայման դա կարդաք կամ լսեք, ասում է, ոնց են ընտրում պետությունը քայքայողին, ընտրում ես մարդու, որ համ ագահ է, համ վրեժ ունի, ցանկալի է, որ դա համակցվեն, բայց եթե ընտրություն կա ագահի եւ վրեժ ունեցողի միջեւ, բանի համար ասում է, դա հին տակտիկա է, Լենինին ընտրեցին, որպեսզի նա քանդի Ռուսաստանը, որտեղ Լենինը եղբոր վրեժն ուներ, բանը, եւ յուրաքանչյուր պետություն քանդելու համար, քանդելու համար միշտ ընտրում են մարդուն, որը վրեժ ունի, եւ այդ վրեժը անձնական է, եւ այդ մուրը պետք է հանի, դրա համար, երբ որ այս ամենը մենք տեսնում ենք, մենք որպես ազգ հիմա համաշխարհային շուկայում ահավորցածն են գնահատվում, ահավոր հիմա շատ այսպես կարճ Նիկոլի մնալու եւ չմնալու դեպքում ինչ է սպասում Հայաստանի Հանրապետությունը, արդյոք Արցախի ճակատագիրը այսպես անցնելու է, եթե նոյեմբերի 9-ին Նիկոլը դրսևորել արժանապատիվ կեցված, նա այդ արժանապատիվ կեցվածքի հնարավորություն ուներ, որ բոլորը ինձ ասում են ինչ անել, ինչ անել, ասում են հնարավոր է, ինչ անել, թողներ գնար, հա, այո, ընդ որում, բայց նա չգնար, թողներ, նա պետք է անպայման բացեր դրա ետևում կանգնած դավադրության բոլոր թելերը, ով է իրան ինչ ասել, ընդ որում դա ասել բան միանգամից եւ համակարգ, դե հիմա ու՞ չէր ասելու վերելակում Ալիևի հետ լիքը բաներ են, այ դա պետք է ասել, եթե դու սիրում ես քո պետությունը, եթե դու սիրում ես քո ժողովրդին,
Եթե դու իսկապես, հա, հասկանում ես, բայց Նիկոլը ժողովրդին դե հենց է ամբողջ Լեհ Վալենսան, որ դուք գիտեք լեհական այդ շարժման պայծառագույն դեպքերից էր, ինքը համագործակցել էր լեհական եւ ռուսական ԿԳԲ-ի հետ եւ բնական այդ բոլորը դեմը դրեցին, ասին դե իսկ հիմա դու սիրելիս կխաղաս մի օր մեր օրենքներով, ինչ արեց Լեհ Վալենսան, վեր կացավ, ասաց, ես այլևս սիվիճակի չեմ ձեզ գլխավորել, որտեւ իմ կյանքում եղել է այսպիսի դեպք, դա անցել է, ես հայցում եմ ձեր ներողությունը, բայց եթե չներեք, ես ձեզ կհասկանամ, եւ իրան ներեցի, եւ իր հանդեպ մարդիկ կրում են լավագույն զգացմունքները, որտեւ նա ազնիվ էր, որտեւ նա սիրում էր Լեհաստանը, նա սիրում էր Լեհ, հիմա սրան նպաստել են, որ մինչև վերջ գնա, այո, ես հասկացան այդ իր փայլերը, այո, հիմա արդեն իմ համար մեկ է, գիտեք, որտեւ եթե նոյեմբերի 9-ին ինչ որ մի բան հնարավոր էր թեքել, փոխել, մեղմացնել, չեմ ասում է, որ Արցախը մերը կներ, մենք են հաղթական, ես չեմ սիրում այդ կներեք վոլյունտարիստական օպտիմիզմը, հետ կբերեինք այն ժամանակ, բանակը հաղթական էր, մենք հաղթական ենք, բանը, երբ որ բանակիտ գեներալները, բան չեն անում, այդ պայն չեն ընդվզում, բոլորը մեդալները չեն պոկում, երբ որ քոնդիմությունը մանդատ չի դնում, ուրեմն թող իզուր տեղը ոչ մեկը չխոսի, թե ով ա լավ, ով ա վատը, բոլորը համաշխարհային շուկայում, մի հատ բան կար, մի հատ ՀՀԿ-ական պատգամավոր կար, չեմ ուզում իր անունը տամ, որտեղ կարողա նեղանա, էլի, միշտ է դեր ասում, ուզում էր վեդրոն 10 մանեթ, այդ այդ շատ լավ տարբերակա, այդ վեդրոն 10 մանեթը շատ համրուս, իսկական ռուս-թուրքական դաշինքի շրջանակներում, եթե դու չես պահում գաղափարական գիծ, կապ չունի այդ գիծը ճիշտ է, սխալա, եթե դու դա չես պահում, դու որպես ազգ խոստումնալի չես, տեսեք Ադրբեջանը, ուներ չէ իր գաղափարական գիծը, Արցախը պետք է վերադարձվի, բան, չնայած Արցախում արդեն ադրբեջանցի ապրող չկա, այդ մեծ տերիտորիաների մեջ տենց մի, բայց նրանք այդ գիծը պահեցին, ամբողջ տնտեսությունը, քաղաքականությունը, շարժը դրեցին այդ գծին, ես նույնիսկ մի բան եմ ասում, ընդունենք արդյոք, ընդունենք Փաշինյանը եւ ԿՊ-ն համարում են, որ Արցախը իրականում մերը չի։ Հնարավոր է քաղաքական այդպիսի դիրքորոշում։ Բայց այդ դեպքում դու գիտես ինչ ես անում, ասում ես ժողովուրդ, Արցախը մերը չի։ Մերը չի, ընդունենք, տեղահանում ենք, բան, բայց մենք պետք է սրա վրա հզորանանք։ Հիմա ես քայլում եմ Երևանի փողոցների ուղիղ կեսը քանդած է։ Սալիկներն են վերադնում։ Ասենք սալիկը քանդում են, կենտրոնական։ Դե որ ասեք կանեն, չեք ասում չեն անում։ Հա, չենք ասում երևի, չենք ասում, որ բանը ապաստարանների հարց կա, չենք ասում, որ չէ, որ ապաստարանները փող չեն բերում, Արցախի գերիների այդ բանը տեղահանվածների տեղավորելը փող չի բերում, այդ բոլորը փող չի բերում, իսկ սալիկը դեռևս այն ժամանակն է, ասֆալտը սալիկը, դա լավագույն փողաբեր միջոցն է, սալիկներն են փոխում, երկիրը պատերազմական վիճակի մեջ է, երկիրը պատերազմների շեմին է, երկիրը անորոշության մեջ է, հլը լավը Սնուփ Դոգն էլ իդեպ հավաստի տեղեկություններ ունեն, որ ոչ թե մերոնք են դա հակառակը ինքն է հրաժարվել, թե չէ եւ Սնուփ Դոգը լինելու, եւ դուք պատկերացնում եք աշխարհը ոնց էր նայելու այդ Սնուփ Դոգին, Իսրայելում հոլոկոստի զոհերի հիշատակին կա մի ահասարսուր կա ռոպեկա լրության, այ կներեք չեմ հիշում թիվը, բանը դատան էլի, թե երբ դա լինում կոնկրետ օր, այդ ժամանակ Իսրայելում կանգնում է ամեն ինչ, այսինքն դու մեքենայից քշում, դու մեքենայով կանգնում ես, դու գործարանի հաստոցից կանգնում ես, եւ դա այնպիսի ահասարսուր լրություն է, որ մարդիկ այդ լրությունը տանում են, հիմա բանը ցեղասպանության թեման պիտի դուրս գա, դա տրամաբանական է, եթե մենք խնդիր չունենք, լավ, ընդունենք դու այդ բոլորը, անցյալը դնում ես մի կողմ, Արցախն էլ ես համարում անցյալ դնում ես մի կողմ, չնայած յուրաքանչյուր մտածող մարդ պետք է հասկանար Արցախի պետական նշանակությունը, բարոյական չէ, պետական, լավ, այդ հետ, բա դու ինչ քայլեր ես արել, որ դառնա այս պետությունը բան, հաղթանակած պետություն, քո համար ալտերնատիվ զենքի պաշարես գտել, ոչ, քո համար ալտերնատիվ գազի տարբերակես փնտրել գտել, բայց որ Ռուսաստանը այս վինտիլը փակի, ի՞նչ ես անելու,
Da, ești pat ca mă vreau să-ți mai încăt pe șovovul tău, că dimana am gândit ce am gândit mațăr. Ha, și atunci te-a cărtirea, ce? Păi, ei, jamana, că mi-am dimanu, mi-am gândit pat ca mă vreau să-i revite reacții, mi-am gândit dimanu, mi-am gândit meci țurt, sovat, chisat. Încă de la noi, pe jumătate. Mi-am gândit, ha, păi, mi-am gândit dimanu, mi-am gândit scar, anul Harabah. Pateraz, mi-am gândit cu Harabah. Մենք գիտենք, որ դրա համար ենք դիմանում, հիմա ինչի պետք է դիմանանք, հանուն նրա, որ ինչ-որ մեկը բանից, արտասահմանից, երկիրը պատերազմական վիճակում իր շրջագայությունների ֆոտոները գցի, ես չեմ պատրաստվում դրա դեմ դիմանալ, դրա համար դիմանալ. Ստացվում է, որ Նիկոլը հայ ժողովրդի թշնամին է։ Ես այդպես չեի ասի, ես կասեի ավելի վատ բան, նա հայ ժողովրդի ցավոք, ընտրությունն է, բայց ժամանակին հա, որովհետև փաստորեն ստացվեց, որ մենք էլ բոլորից շատ կարևորում ենք վրեժը։ Այն վրեժը, որ մենք ունենք ոչ թե հայրենասիրական նկատառումներով, ոչ թե մարդկային նկատառումներով, համենայն դեպս բան, այլ այն վրեժը սովորական, որ մենք ունեինք ինչ-որ մեկի ֆինանսական ստատուսի բանը ավելի լավ, կամ ասենք կոռուպցիոն, չգիտեմ ինչ-ինչ տարբերակներով, եւ այդ վրեժը հաղթանակեց, այդ սոցիալական դժգոհությունը հաղթանակեց, ոչ մի գաղափար։ Դա ասում են Քոչարյանը, որ չգա, գնանք Նիկոլին ընդունենք, այդ ստացվեց էլի ընթացքում։ Ուղղակի բանա, ծիծաղելի է պատկերացնել հիմա Քոչարյանական այսպես ասած հիերարխիան եւ սիստեմը իշխանության, բացատրեմ։ Իդեպ Քոչարյանի օրոք մի անգամից շատ բան է, ես էլ այնտեղ աշխատել եմ, ինձ պարբերաբար ասում են, դու Քոչարյանական ես, դասատում ես, հա, եւ շատ ավելի դժվար է գտնել մի մարդ, որ այդքան այդ սիստեմի հետ անհամաձայն է, որքան ես, բայց այդ սիստեմը ուներ, չեք հիշում, Քոչարյանը եկավ իշխանության, երկրորդ օրը լույսը տվին, ջրերը տվին, տոշակները բարձրացան։ Ինչու՞ են դա պայմանավորված, դա պայմանավորված է երկու գործոնով, այդ մարդը իրական ռուսամետ էր, իրական, գաղափարական, այն որ այդ մարդը գաղափարական, այդ սիստեմայ, չէ, ինքը չէ էլ ուզում որևէ ձևով, ինքը որոշակի առումով սփյուրքա, այսպես սեր էր, որտեղ իրենք էլ էին, չէ, մի քիչ ուրիշ իր նման, իրենք էլ էին ոնց որ եկած, բան, ինքը կարողացավ այդ սփյուրքի ինվեստիցիաները ապահովել, այդ հետո իհարկե դա շատ վատ արդյունքներ ունեցավ, բայց այդ պահին դա եղավ, եւ բացի նրանից նա կարողացավ օգտվել Ռուսաստանի տնտեսական եւ քաղաքական անվտանգության բոլոր երաշխիքների, ինչքան կարար, այնքան օգտվեց, շատ վատ է, որ դրա փոխարեն փոխանակ օգտվեր և ոչինչ չտար, իսկ ինքը այդ ժամանակ ես գիտեմ, որ հաստատ կարող էր այդպես չանել, անել էլ, այսինքն օգտվել ու չտալ, որովհետև Պուտինի եւ իր միջև շատ լավ հարաբերությունները դա կարող էին ապահովել, չէ, բայց նա տվեց բաշխիչ ցանցերը, տվեց բանը, գազատարը տվեց, այդ ամեն ինչը տվեց, հանձնեց, այդ առումով դա ճակատագրական քայլ է, ոչ մի կոռուպցիա այդ դրա հետ չի համեմատվի, որովհետև կոռուպցիան գիտեք անցողի բանա, կոռուպցիայի գլուխը գնում է ամեն ինչի հետ գնում է, բայց երբ որ պետական արտերիաներն են տրվում ուրիշի, թեկուզ ամենալավը դրա համար էլ ասում են Նիկոլը ինչ անի, ջեբը գցեցին, դատարկ երկիր էր, քանդված երկիր էր, եկավ դատարկ երկիր էր, ջեբը գցեցին, այդ բոլոր նարատիվները ընդունում են, բայց կա մի թիվ, նոյեմբերի 9-ը, այ երբ որ արդեն գցեցին ջեբդ, այ երբ որ արդեն դու հայտնվեցիր, չգիտեմ, ում ուզում ա ինտրիգների թնջուկում, ռուսների, գեներալների, չգիտեմ ինչ, եթե անգամ ամբողջ քո թիմը աղերսումը որ մնա, դու գնում ես, դու գնում ես, եթե դու իրականում քաղաքական գործի չես, եթե դու իրականում հասարակական գործի չես, դու իրական, ասում ես, գիտեք ինչ, պարզվեց, որ սենց է, այո, ես միամիտ եի քաղաքական այս խայտառակ շուկայում, հիմա էլ ասում եմ, որ պիտի շարունակես քո, հա, հիմա էլ ասում եմ, որ էս բացի վիճակի չէ, նախ ժողովուրդը պատրաստված կներ, լրիվ ուրիշ հակազդեցություն կներ, լրիվ ուրիշ առաջնորդներ կծնվեին, որոնք ինքնուր կդառնան ազգային հերոս, որտեղ այդ պարագայում օնակ առաջինը ես թույլ չէի տա, որ մեկը իր հասցեին, թե կուսկես բառ ասեմ։ Շնորհակալ եմ զրույցի համար, երկար կարող ենք զրուցել և ձեզ երկար լսել, հաճելի, կհանդիպենք։